Ողջույն սիրելիներս, այսօր միասին պատրաստելու ենք ժինգյալով հաց, արցախյան խոհանոցը իմ խոհանոցում։ Ժինգյալով հացի բաղադրիչները երբեք նույնը չեն լինում, յուրաքանչյուր տանտիկին իր գաղտնի բաղադրատոմսն ունի։ Ժողովրդական ասացվածք կա, որքան կանաչի, այնքան կյանք, իսկ ժինգյալով հացը հենց կյանքի խորհրդանիշն է տարբեր տեսակի կանաչեղենով։ 15 և ավելի տեսակի գարնանային կանաչիներ և խոտաբույսեր է պարունակում ժինգյալով հացի միջուկը։ Այս ուտեստը ոչ միայն ճաշատեսակ է, այլև համախմբման խորհրդանիշ է։ Ժինգյալով հացի անունը ծագել է հենց ժինգյալ բառից, որը նշանակում է կանաչի և խոտաբույս։ Կանաչիները ոչ միայն համ են տալիս, այլ նաև բուժիչ նշանակություն ունեն։ Ահա և պատրաստ է ժինգյալով հացը, բուրավետ, թեթև ու սիրված բոլորի կողմից։ Հուսով եմ հավանեցիք տեսանյութը, չմոռանաք պահպանել այն, հետևել իմ էջին և անպայման գրեք մեկնաբանություններ։ Սիրով կսպասեմ։